در این چند روز هم مردم ارمنستان واقعا بسیار لطف کردن و با ما ابراز همدردی کردن که تسکین بخش بود. اس کانی اوررینل بتکنشن ور هایستان شات جرم ورا برمون توتا برسین یه زورا توتون هایت نتین مس این چه همار شما را زن یک بار دیگه تسلیت میگه خداوند روشون رو شاد بکنه. همین آنچاب شد հայրենիք անհարաբերությունների վրա եւ առհասարակ անվտանգության վրա Հայաստան ինչպես կազդեն։ Այս պահին մենք միայն ցավակցում, զորակցում եւ սկում ենք, թե ինչ զարգացումներ կունենան, չեմ կարող ասել որևէ կերպով։ Մեր սիրտը, մեր աղոթները Իրանի ժողովրդի հետ են, իրենց հոգեվոր առաջնորդի հետ, ողջ ժողովրդի հետ, այդ հարազատության զգացումով։ Նիկոլ Փաշինյանը երեք երբ Իրան էր գնացել Իսլամական Հանրապետության հոգևոր առաջնորդի հետ զրույցում, նա մասնավորապես նշել էր, որ հայ-իրանական հարաբերությունների զարգացման հետ կապված հակառակորդներ կան եւ պետք է զգուշ լինել։ Ինչ հակառակորդների մասին է խոսում, ինչ վտանգներ կան։ Միշտ էլ եղել են հակառակորդներ եւ չեմ կարծում, որ մեծ հայտնագործություն է դա։ Հիմա թե ինչ կա իր մտքում, ես իր փոխարեն չեմ կարող ասել։ Իրանի Իսլամական Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության բարեկամ երկիր է, շատ բարեկամ երկիր, եւ նաեւ այն եզակի երկիրն է, որ մեր ժողովրդին խնամել, գուրգուրել, պահել է, եւ նաեւ հարազատության զգացումը իմ անձնական իմաստով գալիս է այն երևույթից, որ նաև իմ ընտանիքը Իրանից են ներգաղթել Հայաստան, լի ու լի վայելել են այդ խնամքը Իրանի Հանրապետության մեջ, Իսլամական, եւ միևնույն ժամանակ այդ հարազատության զգացումը երբեք չի բացակայել, այն բոլոր սպառնալիքները, որ կարող են տեղի ունենալ կամ տեղի ունենում են ընդհանրապես աշխարհում եւ այս պարագային որևէ կերպով կարող են ազդել կամ վնասել հայ-իրանական հարաբերությունները, դրանք պետք է չեզոքացվեն ուղղակի։ Հայ-իրանական հարաբերությունները մարկաներ կա այս ամենալուրջ խնդիրներ ասած, որոնք են, որոնք որ շտաբլուսման կարի։ Ես հիմա որևէ գնահատական չեմ կարող տալ։ Միայն գիտեմ, որ ոչ թե որոնք են սպառնալիքները, այլ գիտեմ, որ ինչպես պետք է հարաբերությունները ել ավելի խորացնել եւ զարգացնել, եւ դրա անհրաժեշտությունն ու կարիքը կա։ Հարաբերությունների սահմանափակման տեղ չկա, միշտ ընդլայնվող առազգականը։ Սունիքի հատվածի հետ կապված Իրանը մասնավորապես միշտ զգուշապես զգոնության կոչ է անում եւ զգուշացնում է, որ թույլ չի տալու, որ սահմանը որևէ փոփոխություն լինի։ Մենք գնահատանքով պետք է անդրադառնանք Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքական վերնախավի, ռազմաքաղաքական վերնախավի այն հաստատուն հայտարարությունները, որոնք 2020 թվականից հետո մինչև այսօր չեն փոխվել, որոնք առնչվում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը եւ դրանից բխած անվտանգային խնդիրներին։ Պարզվեց նոր կառավարությունը նույն դիրքորոշումը կշարունակի, ինչ որ ունեին նախկին ղեկավարները։ Որ կառավարությունը։ Կարծում եմ, պատճառ չեմ տեսնում չշարունակելու։